Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այսօր նաև Հայաստան խմբակցության Սեյրան Օհանյանի ծննդյան օրն է եւ պարոն Օհանյանին նույնպես շնորհավորում ենք, չնայած ինքը դահլիճում չի եւ ես գիտեմ ինձ տեղեկություններ է արդեն որերորդ անգամ տրամադրում, որ առողջական խնդրի պատճառով, բայց միևնույն ժամանակ առիթը օգտագործելով ուզում եմ տեղեկացնեմ, որ անընդհատ բժշկի թուղթ բերելով ես չեմ կարող անընդհատ դրանք հարգելի համարեմ եւ խնդրում եմ նման աշխատելաոճից հնարավորինս զերծ մնալ եւ առողջություն ենք ցանկանում պարոն Օհանյանին։ Իսկ հիմա կարող ենք սկսել նիստը։ Կառավարությունը ներկայացրել է Ազգային ժողովի արտահերթ նստաշրջանի օրակարգային հարցերի քննարկման հատուկ ընթացակարգի մասին Ազգային ժողովի որոշման նախագիծ, որով առաջարկվում է երկու ընթերցում նախատեսող նախագծերի երկրորդ ընթերցմամբ քննարկումները կազմակերպել առաջին ընթերցմամբ դրանց ընդունելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Նախագծերի վերաբերյալ գրավոր առաջարկները եւ գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը ներկայացնելու համար սահմանել առնվազն 3-ական ժամ։ Այս որոշման նախագիծը նախ պետք է քննարկենք, այնուհետև քվեարկենք։